Հայաստանի սահմանին ադրբեջանցի հովիվ է պայթել ականի վրա, Արմենիա Սպուտնիկ ԿՏՄ-ը գրում է։ 1964 թվականից ընված տղամարդը ոչխար է արածեցրել Հայաստանի հետ սահմանին, երբ նրա ձին հատել է պետական սահմանը։ Երևան 29 օգոստոսի Սպուտնիկ Դաշկեստանի բնակիչը Հայաստանի հետ պետական սահմանին պայթել է ականի վրա։ Տեղեկությունը հայտնում է Սպուտնիկ Ադրբեջանը։ Միջադեպը տեղի է ունեցել Հայաստանի հետ սահմանակից Դաշկեստանի շրջանի Ալախանչալի գյուղում։ 1964 թվականից ընված թաղի և շուքյուր Աշրաֆ օղլուն տարածքում ոչխարներ է արածացրել, երբ նրա ձին հատել է սահմանը, երբ տղամարդը փորձել է վերադարձնել ձին, պայթել է ականի վրա։ Տղամարդը ծանր վիճակում տեղափոխվել է հիվանդանոց։ Հիշեցնենք, որ օգոստոսի 6-ին Ադրբեջանի տարածքների ականազերծման գործակալության աշխատակիցը Լեռնային Ղարաբաղի Աղդամի ակնայի շրջանում պայթել էր ականի վրա։ Նա տարբեր աստիճանի վնասվածքներով հոսպիտալացվել էր։